Վեմ ռադիոկայանի եթերում ոսկեփորի հանդեսը Մեր Տիրոջ մասին վկայություններ Մատթեոսի Ավետարանից Հիսուս Քրիստոսի դավթի որդու Աբราհամի որդու ցնանգյան գիրքը Ինչու որովհետև ըստ խոստումի Քրիստոս նրանց զավակներ եւ Հիսուս Քրիստոսի ցնունդն է սպասեր ասում է Սուրբ Հոգուց հրեածավ։ Ռեշտակն ասում է նրանից ծնվածը Սուրբ Հոգուց է։ Որդի է ծնվելու եւ նրանուն է Հիսուս Պիտի կոչես, որովհետեւ նա իջըղը վրդին Պիտի բրկի մեղքերից եւ վկայակոչում է Եսայի Մարկարեին։ Ահա ոյս է Պիտի հղանա եւ որդի ծնի եւ նրանունը Եմանու엘 պիտի դնես որ ཐարգմանվում է Աստված մեզ հետ։ Նաيف Միքայելն է վկայաբերում. «Դու բետղեհեմ հոգայի երկիր քեսնից պիտի ինձ համար իշխան յելնի, որ հովվի Իսրայելի իմ ժողովրդին»։ Նաيف մոգեր նަންաներ ելեցին՝ ոսկի, կնդրուկ եւ զմուրս։ Մարկարեինն է վկայաբերում. «Եգիպտոսից պիտի կանչեմ իմ ворթուն»։ Ես այնն ասում եմ՝ Նազովրեցի քի պիտի գովի։ Նաև Հովաննեսն եկայում. Ես դես ջրով եմ մկրտում, բայց ինձանից հզորը պիտի գա, նա դես կմկրտի Սուրբ Հոգով, կրակով։ Եվ Հովաննեսն ասում է. Ինծ հարգի քեզնից մկրտվել, եւ դու ինձ մտես գալու։ Հիսուսը պատասխանում է. Մեսվայել է այսպես կատարելօրենքը։ Եվ Հիսուսը մկրտվեց, երկինքը բացվեց, եւ Աստծո ողինի ព្រះ աղավնի իջավ նրա վրա եւ զայնեց երկնքից։ Դա է իմ սիրելի ወրդին, որին հավանեցի, նրան լսեցեք։ Փորձություններից հետո Սատանան թողեց նրան եւ ահա հրեշտակները մոտենում եւ ապաշտում էին նրան։ Եվ վկայակոչում է Եսայոն Մահվան խավարի եւ ծվերի մեջ լույս ցաքեց նրանց։ Քարոզում եւ ասում էր, ապաշխարեց եք, է. Ապաշխարեցեք, որովհետեւ մոտեցել է Աստուարքայությունը։ եւ ինն երանիների մեջ հանձին իր ասում է. Երանի եձես երբին պատճառով նախատեն եւ հալածեն ձեզ։ Որահիղեք, որովհետեւ երկangkոմ ձեր վարծը շատ է ասում ե ոչ թե եկա օրենքը կամ մարգարեներին հերկելու այլ լրացնելու արաջիններն ասացին թե մի սփանիր բայց ես ասում եմ ձեզ մի բարկացիր եւ կնոջ վրա մի նայիր եւ մի երթվիր նայev այսպես աղոթեք հայր մեր որ երկնքում ես ոչ ամեն ոգ ով ինձ տեր դեր գասի արkhայություն կմտնի Այլնա ով իմ հոր կամ քո կտարի որը երկնքում է Այնորը շատերն ինձ տես տեր կասեն եւ պիտի ասեմ թե դես չեմ ճանաչում Բորոտնասում է տեր եթե կամենաս կարող ես ինձ մաքրել ասում է կամենում եմ մաքրվիր նայվ ես այունը վկայակոչում նամը հիվանդություններնի չի դարձրեց և մեր ցավերն իր վրա վերցրեց։ Նաև փոթորիկը եւ ծովը սաստեց եւ հանդարտվեցին։ Դիվահարդներն ասում էին. Հիսուս, որդի՛ստո, նոմես էդ ինջ գործունես, մեզ տարաջամ գործ տանջելու համար է եկել։ եւ Հիսուս իմանալով նրա միտքը, անդամալույծին ասում է. «Թող քո խք մեղքերը ներվեն քես, ողորմություն եմ կամենում»։ Եվ ոչ զող։ Եվ Արյունահոսություն ունեցող գինը մոդենալով նրա հանդերձին բրժկվեց։ Նաև բռնելով աղջկա ձեռքը, աղջիկը հառություն արավ։ Գույրերն ասում են՝ «Դավթի որդի, ողորմիր մեզ»։ «Այո, Տեր»՝ եւ բացվեցին նրանց աչքերը։ Աշակերտներին իշխանություն տվեց հանել պիղծ ողիներին եւ բժշկել բոլոր ցավերը ասացեք թե մոդեցելը երկնքի արքայությունը եւ նրանք ովքեր դες չեն ընդունի ավելի դյուրին կլինի սոդոմացիների դատաստանի օրը կան այն քաղաքին ով մինչև վերջամբերի իմանվան համար նապիտի ապրի յուրաքանչյուր ոք ով ինձ մարդկանց արջեւ դավանի ես ել նրան կդավանեմ իմ հոր արջեւ որ երկնքում է ով ուրանա ինձ ես ել նրան կուրանամ Օבן ᑐնում էինս inzara կողինը ընդունում։, ընդունում Երանելի ենա, ով չի գայթակղվում ինձ նով։ Ասում եմ դես, կանանցից ծնվածների մեջ ավելի մեծը չկա քան Հովաննես Մկրտիչը, ցակայն արքայության մեջ գտնվող փոքրագույնը նրանից մեծ է։ Յեսուս բաթասրանու այսն է։ Գոհանում եմ քեզնից, Հայր, երկնքի եւ երկրի Տեր։ Ամենայն ինչ ինձ ծրվել իմ հորից ոչ ոք չի ճանաչում որթուն եթե ոչ հայրը եւ ոչ ոք չի ճանաչում հորը բայց միայն որթին եկեք եկ ինձ մոտ բոլոր հոգնած բերնավորվածներ եւ ես ձեզ պիտի հանդստացնեմ իմ լուծի քարծը եւ իմ բերը թեթեւ շապոթ որմասին ասում էր մարդու որթին նաեւ շապաթվատ էր ըկայաբերում էեսայուն Ահա Իմմանուկը, որին ընտրեցի, եւ իմ սիրելին, որին հավանեց Իմ անձը։ Հետանուցները նրա անվանը պիտի հուսան։ Ժողովուրդն ասում է՝ «Միթեսսա է Քրիստոս Դավթի որդին», ասում է թե «Աստուհովեմ դեվերին հանում, ուրեմն ձես հասել է Աստուarczայութիւնը» ի վմի նշան պիտի սրանցտամ հովնան մարգարեի նշանը ինչպես հովնաններ 3 օր եւ 3 գիշեր կետ ձգամ փորում ein Bessel martwortin piti 3 օր եւ 3 գիշեր մնա երկրի ծրտում ով կատարի իմ հոր կամքը որ երկնքում է նա է իմ եղբայրը քույրը եւ այրը ահասերնատանը դուրս եկավ յանքի խոսքը ծերմանելու բայց երանի ձեր աչկերին եւ ականջներին որ տեսնում եւ լսում եք։ Պետի ասենք անձողներին՝ նախ որոմը քաղեք եւ այրելու համար խորցկապեք։ Իսկ ցորենը իմステムը դառնում ճողովեք։ Երկընքի արխայությունը նման է մանաներխի հատիկի կամ խմորի։ Բարի սերմ զերմանողը մարդու որթին է։ Խունձը վաղճանն է հրեշտակները պիտի ելնեն չալերին կրակի հնոցի մեջ ներդելու այնտեղ լաց ու ատամների կրճի տոցը լինելու այն ժամ արթարները երկնքի արխայության մեջ ցակելու է իբրև արեգակ երկնքի արխայությունը ཐակծված ցանցը նաև պատվական մարգարիտ ինչպես ծովն ետված ուրկանը հերովդես 4-5-ը Բանտում գլխատեց Հովանեսին։ Օշնեց 5 նկանակն ու երկու ձկները, մոտ 5000 մարդ ճաշակեցին։ Գեշերվա չորրորդ բահին եկավ Հիսուս քայնելով ծոവി վրայով։ Նրանք, ովքեր նավի վրա էին, ասում են. «Իրաբես, դու աստուորտի ես»։ Նրանք, ովքեր Թեգոս մի անգամ Նրան հանդերցի քաղաքներին մոտեցան, բրկվեցին։ Նաև կանանացին նրա հագակում էր, ողորմին ծտեր, դավթի որդի։ Եվ ասում է նրան՝ «Օվդոգին մեծ է քո կո հավatքը»։ Գույները տեսնում եւ փառավորում էին աստծան։ Այստեղ 4007 նկանակից կերան։ Պետրոսն ասում է՝ «Դու ես Քրիստոսը Գենթանեաց ծովթին»։ Երանի քեզ Սիմոն, որովհետև ոչ թե մարմինն ու արյունը հայտնեց քեզ, այլ իմ հայրը, որ երկնքում է։ Դու ես ոմը, այդ ոմի վրա պիտի կառուցեմ իմ եկեղեցին, եւ դժոխքի դռները նրան պիտի չհաղթեն։ Իսաստու մեր շեկերտներին, որเปզին նրանցից մեկին չասեն, թե նա է Քրիստոսը։ Եվ ասում էր թե նրան հարկ է Երուսաղեմ գնալ, ճարճարվել եւ սպանվել եւ 3 հորից հառություն առնել։ Պետրոսն ասում է. «Խավլիցի տեր, թող այդ չպատահի քեզ»։ Եվ ասում է Պետրոսին. «Եթե ըստ անցի սատանա դու գայթակղությունեսինս, որ ուտե ոչ թե աստոբաներն էս մտածում, այլ մարդկանց»։ Մարդու որթին իր որ փարկով եւ հեշտակներով պիտի գա եւ այն ժամ՝ յուրakanchurin պիտի հաթուցի ըստիր գտած գործերի։ Տվեց որից հետո լեոբերտսյացը և նրանց արջեւ այլակերպվեց եւ նրա երես նարեգակի նման լուսավորվեց եւ նրանց Երևացիին Մովսեսն ու Եղիան որոնք ոչ ու mëնր էր հետ մի լուսավոր ամ նրանց հովանի եղավ եւ մի ձայն լսվեց որ ասում էր դա է իմ սիրելի որդին որին հավանեցի դրան լսեցեք նրանց պատվիրեց եւ ասաց դésil կիմասին ոչ մեկ ինչ ասեք մինչև մարդու որթին մերելներից հարություն առնեմ 48-ին այլերբ դուրս չի գալիս քան բախքով եւ աղոտքով ասում եմ ձեզ նրանց հաշտակները որ երկնքում են մշտապես իմ հոր երեսն են տեսնում եւ ասում է պետրոսին մինչև 70 անգամ 7 թողություն պիտի շնորես թակավորը կամեցավ հաշիվ բանջել իր ցարաներից բարդքերը շնորեց եւ անողորմ անկերոջը դահիճների ձերքը մատնեց այդպես իմ երկնավոր հայրը քանի ձեզ եթե նրան ցանցանքները չներեք եւ այստեղ ներքինիների մասին է ասում եւ օշնում մանուկներին եւ ոչ մեկը բարի չէ բայց միայն աստված մշակներին միայն մեկ դահեկան տվեց գույրերն ասում են Ողորմիր մեզ Քրիստոս, Դավթի որդի, եւ լույս նորեց նրանց, եւ նստեց աշի վրա եւ ժողովուրդ նաղաղակում եւ ասում էր. Օրհնություն Դավթի որդուն, օրհնյալ են ա որ գալիս է Տիրոջ անունով, օրհնություն բարձունքերուն։ Իմ տուն նաղոդքի տուն պիտի գոչվի, եւ արավոթյան թզենին ճորացրեց։ Հետո իր որդուն ուղարկեց։ Նրան այգուց դուրսանեցին եւ սպանեցին որ թու հրսանիքին հարության մասին խոսք Դավիթը հոգով նրան Տեր է անվանում ասաց Տերն իմ ծիրոջը նստիր իմ աջ կողմում եւ ձեր ուսուցիչը Քրիստոսն է ես ձեզ մարգարներ եւ իմաստուններ կாரակեմ եւ դուք պիտի սմանեք նրանց ինչեւ որ ասեք օրնյալ է ծիրոջ անունով եկածը Нстъмер зитен яцлэран врал иев хосум ашхари вахчяни иев сут христоси наев дасэ куистери иев канкарнери масин иеете մարթուվորտին գահոր փարքով նստի փարքի աթորին ոманц пիտի ասի եկեք իմհոր օրնյալներ եւ ոманц հերացեք ինձնից անիցվածներ երկու օրից զատիկ է լինելու Եւ մարդութորթին խաչի եմատնվելով Եհոդան գնաց քանաների մոտ նրան 30 արծած տվեցին եւ իզուր փնտրում էր որเปզի նրան նրանց մատնի Սատիգի գեգեโกյան վերնատան մեջ հաց ու բաժակ նառնելով օշнець գոհացավ եւ նրանց տվեց եւ ելավ զիթենիացները եւ ասում է աշակերտներին Բոլորդ այս դիսգեշեր պիտի գայթակղվեք իմ պատճառով։ Պետրուսինը սած, 3 անգամ պիտի ուրանասինց։ Եվ ոդան եկավ բազմականական փոխով եւ համբուրելով մատնեց նրան։ Պետրուսը սրով կտրեց ծարայականջը եւ տերը ողջացրեց։ Հիսուսին ձերբակալելով տարան կայ փահկանայապետի մոտ եւ Երթումով հարցրեց նրան։ Դու és asz a vorthy Kristos az omen rend. Dúasz azsét, de sránից հետո մարդու wórthum piti desnek zorothyan aç kogmum nstats եւ երկընքի amperov gális. եւ քահանայ պիտն ասում է. Hai ho jetzt, jeft geketzin nra vra uabta gekzin. Աինժամ Պետրոսը երեք անգամ ուրացավ եւ ակաղաղականչեց։ եւ араվոթյան հոդան զախչած եւ ասած արթար արյուն մատնեցի եւ արծաթը տաճարի մեջ դնելով գնաց խեղդվեց այդ արծաթով բրուտի աղարակը գնացին դարձնելով օտարների գերեզման ասում էր դատավոր պիգատոսը դու ես հերյաների թակավորը եւ հիսուսը պատասխանում է դու ասացիր եւ կամենում է արցակել նրան քանզի դեր թե նախանդի պատճառով են նրան մահվան մատնում բայց Քանայաբետներն ու ծերերն ասում էին թող խաչվի եւ առնելով ջուրը պիղատոսը լվաց իր ձեռքը եւ ասաց անմասնեմ այս արդարի արյունից ամբողջ ճգովորտն ասաց դրա արյունը ինձ վրա լինի եւ մեր որդիների վրա եւ նրա գլխին փշի պսակ դրեցին եւ նրա աչ ձեռքին իղեց եղեկ, եւ եղեցով նրա գլուխն էին ծեցում Եվ նրան զմուրս եւ լեղի տվեցին խմելու եւ բաժանեցին հանդերձներն ու տարան խաչանելու երկու հավազակների առանցքում ժամը 6-ից մինչեւ 9-ը խավար եղավ եւ Հիսուս մեծ ցայն արցակելով հոգին ավանդեց Ոտաճարի վրա քույրը պատրվեց երկիրը շարժվեց ժայռերը ճեղքվեցին գերեզմանները բացվեցին սրբերի բազում մարմիններ հառություն առան եւ հառությունից հետո մտան սուրբ քաղաքը Եւ շատերին Երևանացին Հարօրապետ տեսելով ասաց՝ իրապես է Աստուծո որդի եր։ Եւ երբ Երեգո ոեղավ Հովսեփ Արիմաթացին եկավ եւ Պիղատոսից Հիսուսի մարմինը քընդրեց եւ Սուրբ գտավով պատեց եւ դրեց գերեզմանի մեջ վիմաժերը գլորելով փակեց գերեզմանի դուռը եւ գնաց։ Եւ որ պատից հետո վղարավոցյան izgushanalov Գերեզմանի դուրս ինվորների հետ կնքեցին եւ շապատորվա Գերեգոյան, երբ միաշապթին այն գիրագիներ լուսանում, մեծ շարժում եղավ եւ լուսափայլ հրեշտակը մի կողմ գլորեց վերը եւ նստեց նրա վրա։ Եվ ասաց կանանց. «Գիտեմ, Խաչել հիսուսինեք քնտրում, այստեղ չէ, այլ հարություն է առել»։

Եվ 11 աշակերտները Գալիլեա գնացին եւ տեսան Քրիստոսին։ Լեւասում է. «Ինչ տրվեց ամենայն աշխարհն երկնքի եւ երկրի վրա, ինչպես հայտն ինձ arakhets, ein bessel iesem desarakum, այսուհետեւ գնացեք բոլոր հեթանոսներին աշակերտեք, նրանց մկրտեք հոր որդու եւ Սուրբ Հոգու անունով»։ Եզս հետը մինչեւ աշխարի վերջը նրան բար քավիդիանս ամեն ահսրանքին մեջ ծիրոջ հիսուս քրիստոս իմասին մատթեոս ավետարանի վկայությունները որոնք համառոտեցի որเปզի դյուրությամբ մտապահես լուսավորտի եւ աստծո սիրացيال մեջ ծիրոջ մասին վկայություններ մարկոսի ավետարանից հիսուս քրիստոսի Աստու որդու ավետարանից քեզ բա ծայն բարբարոհնապատի պատրաստեց ծիրոջ ճանապարհը ու գետնրա շավիղները քարոզում եւ ասում էր ինձնից հզորը բիտիգա որի քուշիկների կապերը կանդելու արժանի չեմ եւ գազանների հետ էր ու հրষ্টակները ապաշտում էին նրան աստու ավետարաններ քարոզում եւ ասում հասելը աստու արքայությունը եւ ցույց չդալիս դևերին խոսել որովհետեւ գիտեին թե նա քրիստոսն է <body>ն նասում է եթե կամենաս կարող ես մաքրել ձերքը նրան մեկнець եւ ասաց կամենում եմ մաքրվիր եւ արագորեն մաքրվեց այնպես որ բոլորը զարմանում եւ փարаւորում էին աստծուն եւ աստուն թե այսպիսի բան երբեք չենք տեսել մնացյալը կարքով ինչ վկայություն որ կա մัทթեոսի մեջ նույնն է կա մարկոսի մեջ wem radiokayani yetherum voskephorik handestner gartats sarkis najaryan